Մարիամ, մենք շարունակում ենք ուղիղ եթերները, ինչպես որ խոստացել էի, հիմա իմ զրուցակիցներն են Երկից Իրանի կուսակցության նախագահ Զարուհի Փոստանջյանը եւ ազգային ժողովի պատգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցությունից Եվոր Պետրոսյանը։ Ասում ենք 2020 թիվը թող ամեն ինչ իր հետ տանի, մենք տեսանք որ ոտ դրեցին 2021 թիվ եւ բանը նոր բաներ են ազդարարում, հանձնում ենք հիմա Շողոքի գյուղը, պետք է պարզում է կեսը տանք թուրքերին, թե հետո այն մնացած կեսը ոնց պիտի, հա, այսպես հարևանությամբ ապրեն, ինչ ապրեն, այդ ամեն ինչը շարունակում է Նիկոլ Փաշինյանը։ Աստորեն ճիշտ էին ասում, եթե մի 3-4 ամիս էլ մնա, մենք Սյունիքներ ենք տալու, ասնելու ենք մյուս շրջաններին։ Քիչ առաջ պարոն Բագրատյանն էլի մի քանի շրջանների մասին խոսեց, որ արդեն հարաբերություններ ունեն ադրբեջանցիներ ուզում են դա վերցնել, այս կողմից ոչ որևէ դիմադրություն չկա, այսպես հանգիստ գալիս եւ վերցնում են։ Խնդրեմ, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն, ես ուզում եմ ցավով արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանը 2021 թվականը սկսեց նորից ստով։ Ինչ ասում ես մարդը, մի կերպ իհարկե փղծկալով, բայց դիտել եմ իր ամանորյա ուղերձը։ Կարողացա՞ք դիտել։ Փղծկալով։ Ինչ ասում, ասում է, պատերազմի առաջին օրերից սկսած մենք ժողովրդին ասել ենք ճշմարտությունը։ Ըստեն ասել, տոլավ է։ Այդպիսի բան է ասել։ Ոնց։ Ես լավ է եկել, թե չէինք իմանում։ Պատերազմի առաջի օրից սկսած ժողովրդը իմացել է ճշմարտությունը, լավ էս ինչ աճպարարություն է։ Նիկոլ Փաշինյան, դու ամոթ չունես։ Դու ժողովրդին ասել ես ճշմարտությունը, հելնում ասում եք, հեսա Շահումյան ենք մտել, հեսա Գետաշեն ենք մտնում, գրավում ենք, հաղթում ենք։ Դու ամոթ չես անում երիտասարդ, էս ի՞նչ ձև ես մեզ ձեռ առնում դու ժողովրդին։ 6 շաբաթ, 7 շաբաթ խաբեց ասեց հաղթում ենք, 8-րդ շաբաթվա առավոտ շուտ պարզվեց ոչ մի բան չունենք։ Լավ էս ծաղրը ուր կարա հասնի։ Իրան ծաղրում են բոլորը։ Ուրեմն սկսած այդ Ռուսաստանի քաղաքական գործիչներից, դերասաններից, լրագրողներից բոլորը ծաղրում են իրանց։ Եվ առանց ամաչելու անվտանգության նիստ է խորհրդի հրավիրում։ Այմա դու ի՞նչ կապ ունես անվտանգության հետ, ես հարց եմ տալիս։ Փաշինյան Նիկոլ, դու մեր ժողովրդի, մեր պետության եւ Արցախի հանրապետության անվտանգության հետ ինչ կապ ունես դու։ Դու անվտանգության հարցերով կարաս զբաղվես այնքան ինչքան ասենք ես ոսկրածուծի տրանսպլանտացիայով։ Դու ի՞նչ կապ ունես անվտանգության հետ։ Օրը մի գյուղ տալիս ես, արա։ Լավ ամոթ չունես դու։ Կամ ուղերձի ժամանակ մեր սրտերն ու մտքերը զինվորների հետ են, մեր սրտերն ու մտքերը գերեվարվածների հետ են, մեր սրտերն ու մտքերը զինվորների ծնողների հետ են, մեր սրտերն ու մտքերը զոհվածների հետ են ամանոր նշում։ Այմար, իրա միտքի օրեր հայտարարում։ Այա Ժելաջան։ Իշեր ցերեկ մտածեին դրանց։ Իրա սիրտն ու միտքը Սևանի դաչեն է։ Ուշքու միտքը է դա, որ ինչ անի, որ իրանք կցինդե իրան լավ զգա, ինչ զինվոր, ինչ գերեվարված, ինչ անհետ կորած։ Ասма հանդիպել եմ զինվորների ծնողների հետ։ Դու ռիսկ անես այդ հաս մի հատ պանիխի դա, կմորթեն քեզ այնտեղ։ Ես ամեն օր մասնակցում եմ ցավոք սրտի զոհվածների հուղարկավորություններին, հոգի հանգստին։ Մի անգամ քեզ միտեղ չտես այդ աղա։ Դու կարաս այդ հաս մեկի պանիխի դա, կմորթեն քեզ։ Զատի քեզ սպասում են այնտեղ որ մորթեն։ Ստից են ասում ես գնում հանդիպում են։ Դու որ զինվորի ծնողի հետ ես հանդիպել։ Կամ դու ինչ գործ ունես, որպես այսպես կոչված ինքնահռչակ գերագույն հրամանատար, դու նոր տարի օրը նախ քո ուղերձին ոչ մեկ չէր սպասում եւ բոլորն էլ արհամարեցի ես պարզապես ասեմ փախստալով լսել եմ, որովհետեւ ես պարտավոր եմ լսել, որ պատասխան տամ։ Դու փոխանակ այդ օրը գնայիր դիրքերում լինեիր։ Գնայիր գյուղ այդ հանձնող գյուղ գյուղ այդ հանձնող գյուղերում այո նստել ասել ես որպես այսպես կոչված գերագույն հրամանատար եկել եմ եւ չեմ թողում որ դուք իմ հողը գրավեք։ Ես ինչ բան է, ես ինչ խուժանություն է, բանա որ համաձայնությամբ ասում է այդ հողերը։ Այդպես բան ով է լսի, այ հարգելի ժողովուրդ։ Հայ ազգ, հայ ժողովուրդ, աշխարհասփյուր հայություն։ Որտեղ եք լսել, որ հողը հանձնեն բանավոր համաձայնությամբ։ Դա քաղաքացիական օրենսգրքում, եթե չեմ սխալվում, 50,000 դրամից պակաս արժողությամբ գույքի վերաբերյալ են բանավոր գործարքներ կնքում։ Կամ եթե գործարքը կնքման պահին չի կնքման պահին է կատարվում։ Լավ դու ամոթ չես անում, արա դու հողը հանձնում ես բանավոր համաձայնությամբ։ Եթե խալաձելնիկա, տելևիզորա, ինչա, ո՞նց ես դու հողը հանձնում բանավոր համաձայնությամբ։ Նիկոլ Փաշինյան, դու ինչի հավ չես պահում։
Ասեմ ինչի, որովհետև ինքը ուժեղ կուտ տվող է։ Դու ուժեղ կուտ ես տալի, քեզ կսասի, դու գնա հավ պայի, դու ինչ վարչապետ։ Ասեմ, ինչը ասում ես դեմագոգը։ Այդ ուղերձի ժամանակ։ Ասում եմ մենք պետք է խթանենք ծնելիությունը, մայրությունը, մանկությունը։ Արա, քո ոչ մարով նախարար Կոչեցյանը են Արսեն Թորոսյանը ինչա։ Ծննդատուն է փակում այդ տղա։ Այսինքն միտեղ ծննդատները փակում են, մարդկանց սարքում են գործազուր, հետո էլ շուռագալի դեմագոգաբար, ասում եմ մենք պետք է ծնունդները խրախուսենք։ Արա որ դու ծննդատները փակում ես, կարող է գալու են ձեր տանը ծննդաբերեն այդ կանանիկ։ Դրա համար ասեմ դու հավ պայի, դու լավ կուտ տալ գիտես։ Քեզ էդ է սազում։ Ասում եմ 2021 թվականի այսօրը, յանի դեկտեմբերի 31-ին, Արցախում վառ կլինեն լույսերը եւ կպասպաղան տոնածառները։ Հələ այդ գաղութում ես ալելու։ Դու ո՞նց ես տենալու այդ տոնածառները։ Մի հատ հարցնող եմ։ Որքվին ասեք։ Այդ ուղերձի ժամանակ դեկտեմբերի 31-ին, որ հելել էր, այտենց վայրահաչում էր 12-ից առաջ։ Ասում եմ մյուս տարի այսօրը կարող եք միասին նայել այդ ձայնագրությունը։ Ասում եմ մյուս տարի այսօրը Արցախում ասում եմ վառվելու են բոլոր լույսերը եւ ասում եմ պասպաղալու են տոնածառները։ Այդ աղա դու գաղութում ես ալու այդ դու ո՞նց ես տենալու այդ ամեն ինչը։ Կամ դու որ ասում ես Շուշին դժգույն քաղաք է։ Բայց դժգույն քաղաքում ո՞նց կարա տոնածառ պասպաղ։ Արա այդ դեմագոգ ամոթ ունեցի։ Կամ Արայիկ Հարությունյանին, այդ Արցախի նախագահ Կոչեցյանին։ Ինա ինչ գործ ունի հիմա բանը Հայաստանի անվտանգության խորհրդի նիստի։ Նա այնտեղ անելիք չունի։ Նոր տարիով եկել է ստե անվտանգության խորհրդի նիստի մասնակցում։ Լավ ընկեր ջան, դու փոխանակ այսօր Ղարաբաղի Արցախի նախագահն ես։ Փոխանակ այս պահին դու լինես Արցախում, գերեվարվածների հարցերով զբաղվես, անհետ կորածների հարցերով զբաղվես, մարդկանց կոնկրետ խնդիրներ լուծես։ Դու եկել ես Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի նիստի, ինչի համար ես եկել։ Դու դե ինչ ունես անելու։ Լավ ասենք մի բան է, վերջում կասեմ, օդում կախված լուրերի համաձայն ինչ ինֆորմացիա ունեմ։ Նիկոլ Փաշինյան, ասում ես աստվածապաշտ մարդ եմ ես։ Մի անգամ ասես, չէ, ես Աստծուն հավատում։ Արա, բաբր դու աստվածապաշտ մարդ ես, այդ տղա։ Այս քանի արդեն շաբաթը առաքելական եկեղեցու հանդեպ գրոհ հասկսվել։ Խիմիա չես գնում այդ գրոհի դեմն առնես։ Այդ աղանդավորների կողմից, չգիտեմ ինչ, որ ասում են պիտի գրոհ են կաթողիկոսի վրա Սուրբ Գայանը եկեղեցում այսօր եթե չեմ սխալվում թե 3 պատարակ եղավ էլի այդպես գրոհի էին սպան։ Բա մի հատ գնա, բա մի հատ հերոստացույցով հայտարարություն արա, հենց քո սիրած լայվ մտի տենց ունքերը ծառած ջղայնացած ու սպառնա այդ աղանդավորներին, որ առաքելական եկեղեցու նկատմամբ քայլեր չկատարեն։ Այդ տղա այդ դու իրական հավատացյալ ես։ Չնայած դու բացարձակ կապ չունես հավատի հետ։ Դե գիտեք ինչ, այս մարդու անլրջությունը, պատկերացրեք, եթե մի մարդ կանգնի կառավարության նիստին, ես չգիտեմ ինչ վիճակում, երևի չգիտեմ ինչ ազդեցությամբ, կանգնում ասում է ազգային անվտանգության ծառայությանը հանձնարարում ասում է սատանաներ բռնեք։ Այս մարդը մեր երկիրը վերածել է կոմեդիայի թատրոնի անժելացում, ինչի մասն է։ Ասեք էդի որ սկզբունքից է, որ վարկածից է բխում, ազգային անվտանգության ծառայությանը հանձնարարում ասում է սատանա բռնեք։ Ասեք ուրիշ էր բան չկա, գործ չկա անելու, այս սահմանները այսօր օրը մի գյուղ զիջում են, մարդը սատանա է բռնել տալու։ Այսօր Նիկոլ Փաշինյանը այդ փողկապը, որ այդպես կապել են վզին, եկել էր այդ բանի ուղերձին, նա այդ օրը տեղ չպտիներ։ Նա պտիներ սահմանամերձ շրջաններում։ Պետք է հաթաթ գնար այդ իր այդ ախրանայով այդ ջիպերը, որ քցում է հետևից այդ խեղճ մարդկանց։ Որ վաղը չեմ իսո դուք եք այդ խեղճ մարդկանց տնից տեղից կտրած իրանց ընտանիքներից ամբողջ օրը գցած հետևից մանա գալիս։ Սահմանապահ զորքերը ինքը սարքել է իր անձնական ծառայությունը։ Իր անվտանգությանն են ծառայում։ Այսօր Հայաստանի ազգային անվտանգության սահմանապահ զորքերը ծառայում են իր անձնական անվտանգությանը։ Փոխանակ սահմանները պաշտպանել, իր անվտանգությանն են ծառայում։ Այս մարդը ամբողջ պետական ապարատը բերել մցրել է իր տուն։ Հարկայիններ է իրան ծառայում, մաքսայիններ, ազգային անվտանգություններ, ոստիկանություններ եւ վերջում, ինչպես ինքն է սիրում ասել այդ տխրահարճակ անձնավորությունը։ Օդում կախված լուրերի համաձայն, ասում է հիմա պատրաստվում է Արցախից մարդ բերի մեր ուժային համակարգերը ղեկավարելու, որովհետև արդեն մեր ուժայինները ամաչում են արդեն շատ են իրանց բակ դուրս գալուց, որովհետև ամաչում են մարդկանց երեսին, թե ինչ բռնարարքներ են կատարում այդ Նիկոլ Փաշինյանի ցուցումով, ստիպած ասում է որոշել է օդում կախված լուրերի համաձայն, ես որպես փաստ չեմ ասում, Արցախից բերի մարդիկ,
որոնք ստեղ ասենք որևէ կաշկանդող բան չունեն, ասենք այդպես ինչ որ հա կարող է ազգականներ ունեն, բայց հիմնականում ժողովուրդը իրաց չի ճանաչում Հայաստանը, որ արխային ջարդուխորդան է ժողովրդին։ Կբերի Իրանից սпасելիա։ Ինքը Ադրբեջանից էլ մարդ կբերի, ինքը աշխարհը կկործանի, միայն թե ինքը մնա վարչապետի պաշտոնին։ Ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, այ տղա, դու մեկը պետք է հրաժարական տաս։ Դու չես կարող 5000-ից ավել երեխու արունը խմել։ Չես կարող 3000 անհետ կորածի հետքերը ոչնչացնել։ Չես կարող այդքան ռազմագերիների հետքերը ոչնչացնել։ Այդքան հաշմանդամություն ստացած, այդ կարքին այդ գյոզալ տղեկը, որ այսօր ընտանիք կազմեին, սերունդ ունենան, դու ցեղասպան ես, դու Նիկոլ Ցեղասպանն ես, այսուհետ իմացի, պատմության դասագրքերում դու հիշատակվելու ես որպես Նիկոլ Ցեղասպան։ Այսքանը։ Խնդրեմ։ Տիկին Պոստանյան։ Ես կուզենայի անդրադարձ կատարել, իհարկե միանում եմ Գևորգի բոլոր հայտարարություններին, կիսում եմ այդ հայտարարություններում բովանդակությունը, բայց ուզում եմ անդրադարձ կատարել այն պնդմանը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում ընդհանուր առմամբ իշխանություն գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանը թեպետ խոսում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների անունից, բայց որպես այդպիսին, որը մենք գիտենք, որ պետության մեջ պետք է լինի որպես իշխանություն, այդպիսին գոյություն չունի։ Հիմա ես ցանկանում եմ ընթերցել Մոնտեվիդեոյի կոնվենցիան, որը հստակեցնում է պետության պարտադիր բաղադրիչները, որոնք են որոշակի տարածք մշտական բնակչությամբ, իշխանություններ, որոնք լիովին վերահսկում են իրադրությունը եւ վերջապես այլ պետությունների հետ հարաբերվելու ունակություն։ Հիմա Հայաստանում իշխանություններ, որոնք վերահսկում են իրադարձությունները Հայաստանում, ըստ էության գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանը ցանկացավ գնալ Սյունիք, բայց այնտեղ հանդիպեց դիմադրության։ Նրան թույլ չտվեցին մուտք գործել Սյունիքի մարզ։ Նիկոլ Փաշինյանը փորձեց գնալ Եռաբլուր, այնտեղ նույնպես նա հանդիպեց դիմադրության եւ իհարկե բիրտ ուժի ներքո ճեղքեց դիմադրությունը եւ փորձեց բարձրանալ Եռաբլուր, բայց այն ինչ որ նա փորձեց, իհարկե ավելի լավ էր այդ փորձը չկատարեր, որովհետեւ նա հանդիպեց ժողովրդի ցասմանը եւ հանդիպեց այն իր կարգավիճակին, որը կարգավիճակ է ցեղասպանի, այսինքն ակնհայտ է, որ մենք գործ ունենք մի անձի հետ, ով մեր հասարակության կողմից ընկալվում է որպես ցեղասպանություն կատարողի, անձ, որը չի վերահսկում իրավիճակը եւ այլևս մեր պետությունը դադարում է իր գործունեությունը, քանի որ մենք չենք կարողանում հարաբերություններ հաստատել մեր ազգային շահից բխող հարաբերություններ հաստատել այլ պետությունների հետ։ Հիմա թուրքը մտել է մեր հողը, ինչ ուզում անում է, եւ այստեղ գործող այս պահին իշխանությունը իդեմս Նիկոլի միայն գործում է Երևանի փողոցներում, այլտեղ նա գործունեություն չի կարողանում ծավալել։ Այսինքն Սյունիքում մեր սահմաններում Երևանում էլ չէ, այսինքն կառավարության շենք։ Երևանի որոշ փողոցներում։ Հիմա սա նշանակում է, որ պետությունը իր կարևոր բաղադրիչը այս պահի դրությամբ չունի։ Եվ սա իհարկե ահավոր վտանգավոր է։ Դա է պատճառը, որ այսօր շուրնուխն ենք տեսնում այդ վիճակում, դա է պատճառը, որ մենք տեսնում ենք Սոտկը, դա է պատճառը, որ մենք կորցրեցինք նաև Արցախը։ Հիմա մասին էլ էր խոսում։ Այո, հիմա ապագայում Արցվաշեն, Տաուշի, Տիգրանաշեն, այսինքն այստեղ էլի, ինչպես ասես, մի ճանապարհ է կա։ Այո, դրանք բոլորը օրակարգի մեջ են, բանավոր համաձայնությունների ներքո օրակարգային հարցեր են։ Բացի այդ, ինչ որ շրջանառվում է լուր, որ նա դեռ պետք է մեկնի Մոսկվա եւ այնտեղ ինչ որ հաստատող պետք է ստորագրի։ Ամսի 11-ին։ Հիմա Մոսկվա մեկնելու եւ Մոսկվայում այդ հանդիպումը եւ ապագա նաեւ ինչ որ հաստատող ստորագրելու հեղինակներին ես ուզում եմ,
ի գիտություն հայտնել, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության իշխանություն չի ներկայացնում։ Հետևաբար նրա կողմից ստորագրումը որևիցե իրավական ուժ չի կարող ունենալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Սա ես հղում եմ Մոսկվայում այդ հանդիպումը կամ չգիտեմ ինչ է կազմակերպիչներին։ Հաջորդը մենք պետք է մեր համար ընդունենք որոշում, որ այն բոլոր գործառույթները, որը իրականացվել են Նիկոլ Փաշինյանի կողմից, նույնպես օրինականության սկզբունքի ներքո չեն իրականացվել, դրանք ապօրինի են եւ հետեւաբար նույնպես իրավական ազդեցություն չպետք է ունենան մեր ապագայի վրա։ Այն փաստաթուղթը, որը նա ստորագրել է, այն հայտարարությունը, Տիկին Պոստանջյան, այս պայմաններում այդ մարդը շարունակում է մնալ վարչապետ, դուք ինչքան ուզում եք ասեք, այսպես թե այնպես, կարող եք հեռացնել, չեք հեռացել վարչապետը, մարդը գնում է հանձնում համաձայն եմ, միջազգային բան ո՞նց է դա։ Համաձայն եմ, հիմա տեսեք, նախ իրավական տեսանկյունից, եթե մարդը ինչ-որ մի բան է ստորագրում, դրա համար պետք է ունենա լիազորություններ։ Մենք կարող ենք անդրադարձ կատարել Կարսի եւ Մոսկվայի պայմանագրին, որը ստորագրվել է, որը համար լիազորություններ չեն ունեցել ստորագրողները, եւ մինչ այսօր այդ գործում է, համաձայն եմ։ Մենք կարող ենք անդրադարձ կատարել մեր Նախիջևանյան հատվածին եւ նաեւ Արցախին, որը այս տարածաշրջանում նաեւ ապագայում արդեն 80-ական թվականների վերջին արտացոլվեց պատերազմով եւ այլ գործընթացներով, դրան էլ եմ համաձայն, բայց այնուամենայնիվ կա հստակ նաեւ դիրքորոշում, օրինակ իմ դիրքորոշումն է եւ իմ նմանների դիրքորոշումն է, որ նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարությունը որևիցե կերպ կապ չունի Արցախի տարածքային ամբողջականության հետ։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը իրավասու չէր Արցախի անունից ստորագրել մի փաստաթուղթ, որով հանձներ Շուշին, Հադրութը կամ Խարվաճարը եւ այլ շրջանները։ Հաջորդը Նիկոլ Փաշինյանը իրավասու չէ բանավոր պայմանավորվածությունների ներքո, իրավունքի տեսանկյունից եւ միջազգային իրավունքի տեսանկյունից բանավոր պայմանավորվել եւ Հայաստանի գյուղերից մեկը կամ մի մասը կամ ինչ անենք դրա դիմաց, փաստ է, հիմա ինչ պետք է անենք, այո, ինչ պետք է արվի, զուգահեռաբար։ Պարոն Բագրատյան առաջարկեց, որ եթե դիմադրություն լինի, ինչ որ մի ջոկա, գյուղացիներ գնան, ատրճանակով ավտոմատով կանգնեն, այդտեղից եթե հանկարծ կրակեն, փորձել այդպես մտնել, դա համաշխարհային պատերազմի սկիզբ է, այսինքն հիմա այդ չկա։ Հիմա դա չկա, այսինքն չկա, ինչու չկա, որտեղ չկա իշխանություն։ Չէ, դες մարդիկ էլ չկա։ Չէ, մարդիկ կա, մի վարքյան մարդիկ կան, չկա իշխանություն։ Այդ մարդիկ Երևանում փողոցում մարդ են ծեծում։ Այդ ուժերը, որոնք պետք է հիմա ընդդեղանեն։ Երևանում մարդ են ծեծում։ Տիկին Պոստանջյան, ընդունեցինք իշխանությունը տվել է թուրքերին, հա, հասկացա։ Մի րոպե, չկա իշխանություն, պետք է ձևավորվի իշխանություն։ Հոգի թող գնան ընդդիմությունից է, չգիտեմ ինչը, դանակներով գնան։ Հիմա լսեք, պետք է ձևավորվի իշխանություն, որը պետք է կայացնի որոշումներ։ Առաջին որոշումը հենց դա պետք է լինի։ Պաշտպանել մեր հայրենակիցներին, մեր բնակչությունը թուրքական այդ էքսպանսիայից։ Դա մեկ։ Երկրորդը, այդ կառավարությունը, որը պետք է լինի ժամանակավոր, արդեն իսկ այսօրվանից պետք է սկսի գործել եւ որոշումներ կայացնել։ Կառավարությունը այդ, որ պետք է գործի այդ ժամանակավոր, արդեն իսկ ինքը պետք է ուղարկի տարբեր տեսակի պատվիրակություններ, աշխարհաքաղաքական կենտրոններ եւ այնտեղ դնի մեր պահանջները, այլ ոչ թե Նիկոլին թույլ տալ, որպեսզի Նիկոլը մեկնի տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների մասին է խոսքը։ Տեսակ, որ բնաջնջում էին Արցախը, աշխարհաքաղաքական կենտրոնները, Մակրոնը հուզիչ մի հատ հայտարարություն արեց, Պուտինն էլ այնտեղից այտենց մի քիչ բանով հետևում է։ Դա կապ չունի, անգամ նույնիսկ այս պարագայում դու պետք նույնիսկ այս պարագայում մենք պարտավոր ենք բանեցնել քաղաքականություն։ Այսինքն ես հենց այնպես չցիտեցի Մոնտեվիդեոյի կոնվենցիան։ Ինչու ցիտեցի, որովհետև դու եթե պետություն ես, ապա պետք է ունակ լինես,
հարաբերությունների մեջ մտնել այլ պետությունների հետ։ Այլ պետությունների հետ հարաբերությունների մեջ մտնելով դու կարող ես ունենալ նաև դաշնակիցներ։ Խոսում հիմա։ Հիմա Մասին եք խոսում։ ինչ առումով եք Որ ասում եք գնա միջազգային բանով, նոր ձևավորված իշխանության մասին եք խոսում։ Զուգահեռաբար հիմա պետք է գործի իշխանություն, որովհետև Հայաստանում Ինչի եք ուշացրել, շատ լավ։ ինչու է երկուսն էլ տանջի մեջ եք, շատերն ասում են, այո, զուգահեռաբար գնայք ինչ որ մի շենք, Հիմա շենք, ասեք մենք ենք եւ քանի որ այդ 17 կուսակցությունները ճիշտ եք ասում, 2 ամիս է, մենք մեղսակից ենք այս ամեն ինչին։ Ես դա ընդունում եմ։ Ոչ թե հեռացրել Նիկոլ Փաշինյանը։ Ոչ միայն չենք հեռացրել, նա զուգահեռաբար չի գործել այդ կառավարչական մարմինը, որովհետև ակնհայտ է, որ նույն այդ 44 օրերի ընթացքում մենք չենք ունեցել Հայաստանում ազգային իշխանություն։ Եթե լիներ ազգային իշխանություն, ապա այդ պատերազմը մենք կհաղթեինք։ Այդ պատերազմում մենք չէինք պարտվի եւ մեզ չէին խաբի։ 1. Հետևաբար, եթե չկա ազգային իշխանություն, ապա ազգը իրավասու է եւ իրավունք ունի ինքը հիմնադրի այդ ազգային կառավարությունը։ 17 հոգին մինչ այս պահը ես առաջարկել եմ, մինչ այս պահը անգործության եմ մատնել։ Հետագայում 17-ը դարձավ փրկության ճակատ, ազգային փրկության ճակատ, եւ այս ազգային փրկության ճակատը մի քանի միջոցառումներ իրականացրեց Հայաստանի Հանրապետության հրապարակում, որը բացարձակ բավարար չէին մեր ծրագրերը իրականացնելու համար, այն առաջնային խնդիրները իրականացնելու համար։ Հետևաբար, եթե դրանք բավարար չեն, ապա պետք է առաջնահերթ 1-2 օրվա ընթացքում գումարել այդ գործադիր կառավարության առաջին նիստը եւ ընդունել հստակ որոշումներ։ Եթե ոչ, ապա մենք ակնհայտ գործ ունենք այլևս պետական ինստիտուտների լուծարման հետ։ Սա դա է նշանակում։ Պետական ինստիտուտները այս պահին չեն Պարոն գործում։ Բագրատյան առաջարկեց, ասեց մենք էլ պիտի եթե այդպես է, ասեն այստեղ ադրբեջանցիներ են ապրում, մենք էլ պիտի պահանջենք, որ Բաքվի ինչ-որ մի հատ տան մեզ։ Մենք պիտի առաջնորդենք պարոն Պետրոսյան։ Միանշանակ դա այդպես պետք է լինի, Շահումյան, բայց դրա Գերաշեն, համար չի կարող լինել Նիկոլ Փաշինյանին, բացի Նիկոլ Փաշինյանից, պետք է լինի հստակ այդ կառավարությունը։ Հիմա տեսեք, Այսինքն դուք առաջարկում եք զուգահեռ արագ ստեղծել այդպիսի կառավարություն, լեզոքացնել Նիկոլ Փաշինյանին, կոնկրետություն է, մարդիկ կոնկրետություն են ուզում։ Արագ պետք է ձևավորվի կառավարություն։ Այդ կառավարությունը պետք է ինքը նախաձեռնի այլ պետությունների հետ հարաբերությունների մեջ մտնելը։ Այդ կառավարությունը ինքը պետք է նախաձեռնի որոշումներ Խոսքը կայացնել։ 17-ի առաջ քաշած լիդերի, հա, Վազգեն Մանուկյանի եւ արագ ձևավորվի Ցանկալի է, որ այդ լիդերը ստանցնի այդ պարտականությունները։ Եթե նա կհրաժարվի, մեկ այլ լիդեր շատ կոնկրետ բոլոր քաղաքական միավորները փորձեն հիանալ։ Շատ լավ, խնդրեմ պարոն Պետրոսյան։ Իմ հարցն է, այսպեսի բան առաջարկեց պարոն Բագրատյանը, մեկ էլ կխնդրեի, որ այստեղ էլի ասեցին, ես իհարկե չեմ լսել, բայց լավ է, արդեն փոխանցում եք թե ինչ ասել, հա, Փաշինյանը, սկսել բանից 0 կետից, այդ 0-ի մասին, հա, խնդրեի։ Փաշինյանը մինչև հիմա 0-ից չի բարձրացել ոչ մի հարցում։ Ոչ պետությունը ղեկավարելու, ոչ Արցախյան պատերազմը ղեկավարելու, նա 0-եր մնացել է։ 0 եղել է, 0 կա եւ 0 լինելու է։ Իհարկե ես հասկանում եմ Տիկին Փոստանջյանի դիտարկումները եւ դրանք գաղափարի իմաստով ընդունելի են, իհարկե այստեղ մի քիչ իրավական հիմնավորվածության խնդիր կա, որովհետեւ այդ կառավարությունը նա պիտի իրավական առումով մանդատ ունենա ներկայացնել ժողովրդին։ Բայց ես ինքս կիսում եմ նաեւ Տիկին Փոստանջյանի այդ ինքնակնդատությունը, ես էլ եմ ինքնակնդատաբար հանդես գալիս որպես ընդդիմության ուժի ներկայացուցիչ, որ այո, մենք пассив ենք։ Ես իհարկե ողջունում եմ մեր երիտասարդությանը, շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր իրենց տաք հանգողինները թողած գնում գիշերում են հրապարակում, բայց հայ ժողովուրդ ջան, ասենց հարց չի լուծվում։ Հա, ասենք հրապարակում գիշերեցիք, կրակը վառեցիք, parza ես ասեմ ողջունում եմ, հալալ է իրանց, որ մարդիկ իրենց տաք հանգողինները թողած էս ցրտին էս ձմեռվա սառնամանիքին գնում գիշերում են այնտեղ, բայց հարց չի լուծվում։ Այո, ես կիսում եմ այդ ինքնակնդատությունը, որ այսօր ընդդիմությունը пассив է։ Այմարդ պետք է այս մարդուն հեռացնել իշխանությունից։ Բոլոր ճանապարհներով պետք է գնալ դրան։ Ինչի ինքը ամեն ինչին
օրինական ճանապարհով ա եկել։ Այդ 2018 թվականի հոկտեմբեր 2-ին, որ համադրական կարգը տապալեց ազգային ժողովը արգելափակել տվեց քաղաքացիներով, այն ժամանակ որ ինքը վստահություն ուներ հանրային։ Այդ համանդրության համապատասխան է։ Այն որ դատավորներին չեր թողում մտնեին իրանց աշխատասենյակները համադրական կարգեր տապալում։ Այդ ամեն ինչը ընդունելի է։ Տոնա այնքան խախտումներ է թույլ տվել։ Կանգնում ասում էր ես Ղարաբաղի ժողովրդի մանդատը չունեմ, որ իրանց համար որոշում կայացնեն։ Արա բա որ մանդատ չուներ այդ տղա։ Բա ո՞նց որոշեցիր Շուշին հանձնել եւ մնացած բնակավայրերը։ Հա? Ախր իր ասացի մեջ, այսօրվա ասացի մեջ եւ վաղվա ասացի մեջ ոչ մի ընդհանրություն չկա։ Եվ նորից եմ ասում, ես Տիկին Փոստանջյանի դիտարկումը ընդունում եմ, այո, պետքա գնալ կոնկրետ քայլերի։ Պարզապես մի քիչ սրա իրավական հիմնավորվածությունը պետք է ամուր լինի, որ հետագայում վիճարկումների առիթ չհանդիսանա։ Բայց թիվ 1 քայլը պետք է լինի ներքին ցեղասպան Նիկոլ Փաշինյանին իշխանությունից հեռացնելը։ Ես պարզապես արդեն ոչ մի կասկած չունեմ, որ Նիկոլ Փաշինյանը միտումնավոր իր իշխանությունը պահելու համար տանում է ժողովրդին քաղաքացիական պատերազմի։ Բայց մի լավատեսական հույս ունեմ։ Կարող է լինեն բախումներ, բայց քաղաքացիական պատերազմ չի լինի։ Որովհետև այն ի վերջո շատ են այն մարդիկ, համարյա ամեն ընտանիք կորուստ ունի։ Եթե ոչ հենց իր ընտանիքի անդամը, ապա գոնե իր եղբոր տղան, քրոջ տղան, չգիտեմ, այլ ազգականի երեխան։ Միթե մենք հասել ենք այդ վիճակին, մեր ժողովրդի արժանապատվությունը այդքան իջել է, որ չթքենք այն մարդու երեսին, որ մեր երեխեքին մեր ձեռից տարավ։ Հա? Մենք այդքան արդեն զիջել ենք, մեր արժանապատվությունը այդքան նվազել է։ Ես հույս ունեմ, որ քաղաքացիական պատերազմ չի լինի։ Եվ վերջին անգամ բարեկամաբար, եղբայրաբար խնդրում եմ մեր ոստիկաններին, մեր ազգային անվտանգության ծառայողներին, մի կատարեք այդ մարդու հանձնարարությունները։ Այ եթե մի մարդ ասում է ազգային անվտանգություն, գնա սատանա բռնի։ Այս մարդը խելացնորության վիճակում է գտնվում։ Նման արտահայտություն չի կարող անել հոգեկան հավասարակշռություն ունեցող անձը։ Դուք ում եք ծառայում։ Ես գիտեմ կոնկրետ հիմա անուններ չեմ տալ այդ մարդկանց հետևից չընկնեն, ընկերներ ունեմ այդ համակարգում ծառայող, որ իրաց հարազատ եղբոր երեխեն է զոհվել, վառվել, մյուսի քրոջ երեխեն, 3-ի առաջի օրը մեր բակի տղաներից մեկի դին 70 օր անց բերեցին։ Արելավ դուք ո՞նց եք մտածում։ Ո՞նց կարելի է ծառայել այդ մարդուն։ Մեկ օրում հրաժարական տվեք, դուք տեսեք ո՞նց է փախնում ինքը։ Ինքը որը զրկվեց։ Ոստիկան, ես անարյուն ճանապարհ եմ ասում, Անջելա ջան, որովհետև ես երբեք թե որպես մարդ, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես իրավաբան, թե որպես ընտանիքի հայր, ծնող, ես երբեք արյուն չեմ ուզեցել տեսնել։ Անարյուն ճանապարհ եմ հուշում։ Չեմ ասում տվեք ջարդեք։ Այմարդ ոստիկանությունը մի օր հրաժարական ատալի, բացի օպերատիվ ծառայություններից, որտեղ հանցավորության դեմ պայքարը միշտ էլ կա եւ մնում է, 5 րոպեով Փաշինյանը փախնելու է, այդ առանձնատնից ճողոպրելու է։ Դրա ուժը այսօր, նա ամբողջ պետական ապարատը, սա էլ է հանցագործություն, սեփական նկատառումներով ծառայեցնելը։ Այդ պետական բյուջեի միջոցների, դուք հաշվել եք այդ ցույցերի օրերին, Տիկին Փոստանջան, այդքան ոստիկան, այդքան մարդկանց ավտոբուսներով, այդքան մարդկանց մենակ տանել, բերման ենթարկել։ Վերեք, այդ բենզինի ծախսը, տեսեք, տարական բան եմ ասում, չէ՞։ Պետական բյուջեից է, չէ՞ գնացել։ Ինչի համար միլիոնավոր մարդկանց տարան բերին։ Սա պետական բյուջեի ծախս չի, այդքան ավտոմեքենա շահագործել։ Արա լավ դու ամոթ չունես, արա ես որ ուսանող մտնում եմ լսարան, 100 հոգի ուսանող է նստած։ Ես որ իմանամ այդ 100 հոգուց 10 հոգին ինձ չի ընդունում։ Ես հաջորդ անգամ լսարան չեմ մտնում, արա դու չես ժողովում, որ այս ժողովուրդը քեզնից զզվում է։ Ուր ես շարունակում պաշտոնավարել։ Ինքը ամեն ինչ անում է քաղաքացիական լայնածավալ բախումներ անելու, որ հետո թուրքը գա գրավի, ասի դե ես ինչ մեղավոր եմ։ Բա ներսում անհաշտություն ա եղել, քաղաքացիական պատերազմ ա եղել, թուրքն էլ դրանից օգտվել է։ Ուրեմն ես ասում եմ, խնդրում եմ մեր ոստիկաններին, անարյուն ճանապարհ եմ առաջարկում, ձեր ցավը տանեմ։ Մի օր դրեք հրաժարական տվեք բոլորդ, ինքը հաջորդ օրը ճողոպրելու է իր այդ կեցավայրից, եսին որ պատերի տակով, երկու օրը դուք ձեր պաշտոններում եք լինելու։ Երկու օրը դու լինելու է նոր իշխանություն։ Երբ են գիտակցելու, որ թշնամին գալիս է հասնում է իր։ Այմարդ արդեն հասել այ Անջելա։ Հիմա եթե Արարատյան դաշտարից այս մեր կողքից յուղ է ուզում տանի։ Նոր պարոն Բագրատյանն ասեց կոնկրետ արդեն դրա պահանջն է դրել։ Կամ ներողություն։ Սա նշանակում է ոչ այդ խայտարակությունը կներեք 1000 անգամ։ Այ տղա, Նիկոլ,
Ընդունենք ոչ բարով, չնայած չունենալով դրա իրավական հիմքը, հետագայում մենք իրավաբաններով կքննարկենք, ոնց դա վիճարկենք, որ ավելի գրագետ եւ հիմնավորված լինի։ Արալավ, հրադադարի բան է ստորագրել փաստաթուղթ։ Բայց դրանից հետո դու այնքան չկաս, որ այդ փաստաթուղթը ստորագրելուց հետո դարձյալ զոհեր ու գերիներ ունեն։ Իհարկե շատ ստրկացուցիչ պայմանագիր ա եղել դա, պայմանագիր ա եղել, եսի ինչ ա եղել, ոչ մեկ մինչև հիմա դրա անվանումը ճիշտ չի տալ, իրանք էլ չգիտեն ինչ է ստորագրել։ Հա, բայց այդ ստորագրելուց հետո, եթե նոր գերեվարություններ են լինում, նոր զոհեր են լինում, սրա պատասխանը ով պետք է տա, այդ տղա, դու պետք է տաս, դու պետք է հիմա գնաս այնտեղ, եթե ունես հեղինակության մի պատառիկ դեռ մնացած, ես իհարկե գիտեմ որ չունես, գնաս կանխես այս բաները, արա, հերիք չի ստորագրել ես, եկել ես քո համար նոր տարի ես, նշում ես թե գալստուկը կապած հելնում ասում ես, մենք պետք է բանա, երկիրը նորից վերակառուցենք, մարտավարություն մշակենք, բանակաշինության նոր, դու դուր, բանակ դուր, ես էլի եմ ասում կրկնում եմ, դու բանակի հետ այնքան կապ ունես, ինչքան ասենք ես այդ ոսկրածուցի տրանսպլանտացիայի այդ միջամտության հետ այդ բժշկական։ Դու չես ամաչում արա քեզանից մեծ բաներով։ Հերիկը ասում եմ հավ պահի, լավ կուտես տալի, քեզ էդի ամենասազական գործը հավ պահելն է։ Նիկոլ Փաշինյան։ Մի առաջարկ Տիկին Խոստանջյանը ներկայացրեց, հա, առանց ստեղծել այսպես կառավարություն եւ այլ, երևի այդ առաջարկը նաեւ արել եք դաշույնի ներսում, թե չեք արել Տիկին Խոստանջյան։ Քանի որ եկեք պայմանական էր դա Չէ, ես պայն չի հնչել 17-ը նախ հայրենիքի փրկության ճակատ է։ Եթե մենք ուզում ենք իրապես մեր հայրենիքը փրկել եւ այդ մասին ազդարարեցինք, ապա ես կարող եմ ասել, այդ հայրենիքի փրկության ճակատը այսօր ստացել է 2 թվարնշան։ Որովհետեւ, այո, անբավարար, որովհետեւ հայրենիքի փրկության ճակատը, եթե իրապես այդ առաքելության ներքո գործեր, ապա մենք հայրենիքից մաս չենք տա թուրքերին առանց կրակոցի։ Հիմա մենք սա արձանագրում ենք, սա փաստ է։ Այդ փրկության ճակատի մեջ ես եմ, բայց ես գտնում եմ, որ անբավարար է։ Հետևաբար պետք է փոխել։ Եվ մարտավարությունը պետք է փոխվի եւ ընդհանուր առմամբ ռազմավարությունը։ Մարտավարություն էր ընտրված Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով։ Մենք հասկանում ենք այդ մարտավարությունը իրեն չի արդարացնում։ Ռազմավարություն էր ընտրված ստեղծել ժամանակավոր կառավարություն, նաև առաջարկ էր ներկայացվել այդ ժամանակավոր կառավարության վարչապետի կանդիդատուրայի հետնացության հետ կապված։ Հիմա մենք հասկանում ենք այս ռազմավարությունն չի գործել։ Փաստորեն հռչակման օրվանից անցել է երկար ժամանակ, ոչ մարտավարությունն է աշխատել, ոչ ռազմավարությունը։ Հետևաբար պետք է փոխվի եւ մարտավարությունը եւ ռազմավարությունը։ Ինչ պետք է արվի։ Պետք է հիմնադրվի, նախ պետք է հիմնად հրավիրել այս ազգային ժողով, բոլոր, տեսեք, մեծ հանրային շրջանակներ, գյուղապետեր, համայնքապետեր, մասնագիտական խորհուրդներ, տարբեր մասնագիտական խմբեր, բոլորը պահանջեցին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նրանց բոլորին հրավիրել։ Նրանց բոլորին հրավիրել այդ ժողովին։ Բոլոր քաղաքական ուժերին, որևիցե մի քաղաքական ուժ չկա, որը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի գնում են կառավարություն 1008-ի այդ գուցե ձեր ասած մարդիկ գնում են ազգային ժողով։ Թող հրավիրեն ժողովը, որոշում կայացնեն եւ հիմնադրեն այդ ժամանակավոր կառավարությունը։ Եթե պարոն Մանուկյանը կհամաձայնվի այդ կառավարությունը գլխավորել, թող նորից ինքը գլխավորի եւ շտաբ ընդունեն որոշումներ, որոնք կապված են մեր իրականում հայրենիքի փրկության հետ։ Շատ լավ, դուք եք ճանապարհ։ Ես ասում եմ, որ նախ ես հակված չեմ։ Որտե անդադա են ասում, արագացրեք, Այո, արագացրեք։ ես ընդունում եմ, ժողովուրդը չի կարելի նայել ձեր երեսին սուտ խոսալ։ Ես ընդունում եմ, որ այսօր ընդդիմությունը շատ սխալ մարտավարություն է անդրել։ Նորից եմ ասում, մարդկանց տանել, հրապարակում սառացնել, ծափ տալ, ելույթ ունենալ, առանց Նիկոլ Հայաստան հելան գնացին տուն, հետո այն անգամ ասում եմ 40,000 մարդ էր հավաքվել Անժելա ջան, իր կեցավայրի մոտ։ Թե հետո որոշեց, ինչի որոշեցին, գնանք տուն, մինչև 3 շաբթի ժամանակ տան, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Տո Նիկոլ Փաշինյանը պաշտոնից անենցա կբաժավի ոնց որ ասենք գառը իր մոր կրծքից։ Ոնց կա դու պատկերացեք գառի ոնց են քաշում մոր կրծքից։ Նա տենց էլ բաժավել է իր աթոռից։
Դրա համար պետք է կոնկրետ քայլեր ան, ես ասեմ, անարյուն քայլը ուժային կառույցների միասնական հրաժարականն է։ Երկրորդ, մենք չենք մտածում, որ այս ամեն ինչի միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Այդ ես իհարկե որը այնտեղ լավ տղեկեր կան, լավ ժողովուրդներ կան, բայց մենք չենք անտեսում այն քաղաքական հենարանը, որի վրա Նիկոլ Փաշինյանը մինչև այսօր հենվում է ազգային ժողովում։ Այդ իրանք բերում էին դագաղ էին դնում սրա նրա տան առաջ, բան էին անում, ծաղկե փսակ էին դնում, ձեռ էին առնում։ Թող գնան այդ իմ քայլի են падգամավորները, որովհետեւ ատամներով պահում են Նիկոլ Փաշինյանին, ժողովուրդը ամեն օր գնա ամեն մեկի հասցեն է շատ հեշտ է գտնել, դա ինչ որ բան չի։ Էմի մեկը տանից փախավ, երկուսը փախավ, մեկը փախնի նա զոնքաճի տուն, մեկը մորքուրի, չգիտեմ, քերոտուն։ Բայց հոսար չեն փախնի տներից։ Գնան դրանց բերեն պարտադրեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականի նախաձեռնությունը։ Խենք մենք այդ падգամավորներին ազատում։ Այնտեղ կան թրքապաշտ падգամավորներ, Թուրքիա առաջ խոնարհվող падգամավորներ։ Սրանց ենք մոռանում։ Սրանք նույն հանցակիցներն են։ 17 թվին թուրքերի 48 միլիոն թուրքերից վերցրած Թիֆլիսից։ Ուրեմն այդ падգամավորները, ովքեր ատամներով պահում են, այնտեղ բանը իրանց խմբակցության ղեկավար են Լիլիթ Մակնոսյան, ինչ ասում է բանը, հրաժարականի մասին թեման փակը։ Այ աղջիկ ջան, դու ամոթ չես անում, ո՞ս է թեման փակը։ Բայց ինչի թեման է բաց։ Սրանք կներեք Զարուհի ջան, սրանք ասում եմ համապարտ քաղաքացիական իրավունքի լեզվով եմ ասում, համապարտ պատասխանատվություն պետք է կրեն Նիկոլ Փաշինյանի բոլոր գործողությունների համար եւ ժողովուրդը պետք է այդ անունները հիշի, պախարակի ամեն օր, գնա դրանց տների մոտ կանգնի, զորով խայտարականելով բերի մտցնի ազգային ժողով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջի։ Բայց նորից եմ ասում, որպես ավելի հեշտ անարյուն ճանապարհ ուժային կառույցները մեկ օրում մի անգամից հրաժարական են տալի, Նիկոլ Փաշինյանին ով պետք է գա պաշտպանի։ Ասենք մի երկու օլիգարխի ախրանիկ ոչ է կարող ժողովրդի դեմ զրո արժեք ունեն այս պահին մեր զինվորականները, որ այսպես հողը հանձնելով գալիս են, այնտեղ շարունակում են, չգիտես ում ենթարկվել ու աշխատել։ Դա անարյուն ճանապարհը, դա ես այդպես եմ տեսնում։ Եվ իսկապես վերջին նախադասություն ասեմ, ես ասում եմ, հիմա կարող է իմ գործընկերները մեղադրեն, բայց դա այս բանին շատ քիչ է հետաքրքրում։ Այսօր ընդդիմությունը пассив է։ Այսօր ընդդիմությունը չի անում են, ինչ պետք է անի, ընդ որում շատ արագ պետք է անի։ Հիմա անում են դրել նոր տարի, դու ինչ նոր տարի։ Դու ոչ մեկս ոչ տոնածառա դրել, ոչ մեկի տունա գնում շնորհավորելու։ Մեր համար սա նոր տարի չէ։ Հիմա առաջինը ձեզ կասեն դուք պարոն Ծառուկյանի առաջ դնում եք, օրինակ ամեն օր դնում եք այս հարցը, որ եկեք Վարդյան առաջ։ Ես միշտ էլ ասել եմ, որ մենք պետք է անցնենք կտրուկ գործողությունների, այտենց գնալ հրապարակներում։ Դուք եթե նկատել եք, ես չեմ ելնում ելույթ ունենալու, այդ որ հավաքվում են։ Ինչ ելույթ ունենամ։ Ելույթ ունենամ երկու բանը հուզիչ խոսք ասեմ, երկու սրտաճմլիկ նախադասություն ասեմ, ծափկան ինչի ես այն տարիքին եմ կամ այն մարդը որպես բանալիստիկ ոգևորվում։ Մենք պետք է անցնենք կոնկրետ քայլերի, անարյուն ճանապարհով կոնկրետ քայլերի։ Նախ այստեղ պետք է ավելացնել նաև Հայաստանի Հանրապետության նախագահի ինստիտուտը, որովհետև Հայաստանի Հանրապետության նախագահի անունից առավոտը կկարդա որ ես անունից հանդես եկող անձը Արմեն Սարգսյանը, իդեպ մենք Գևորգի հետ հավանաբար դուք մեզ կհրավիրեք, մենք հաջորդ անգամ նրա արդեն բարոյահոգեբանական կերպարին կանդրադառնանք, թե ով է նա։ Այստեղ մասնակիցն է այս ամբողջ հայրենազրկման մեջ եւ ցեղասպանության մեջ նաեւ Արմեն Սարգսյանը։ Մենք այդ կերպարին չպետք է հանենք եւ դուրս դնենք եւ հասկանում ենք, որ նա հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա, բայց դրա հետ մեկտեղ շարունակում է ստորագրել Նիկոլ Փաշինյանի հանդիպել, պայմանավորվել եւ սա նշանակում է, որ նա երկուսը միասին շարունակում են մեզ հայրենազրկել։ Մեկ, ես արունից չեմ վախենում, որովհետև այն մեծ արունը, որը թափվելու է այդ բայրակթարների միջոցով, երբ թուրքը գալիս է եւ գրավում է քո բարձունքները, այդ մեծ արյունից ես ավելի շատ եմ վախենում, քան այն արյունից, որը կարող եմ ես թափել իմ մարմնից։ Ես պատրաստ եմ գնալ եւ թափել այդ արյունը իմ մարմնից, որպեսզի մենք հիմնադրենք այդ գոնե ժամանակավոր կառավարությունը։ Դրանց պետք չէ վախենալ։ Բայց մենք դա կարող ենք անել առանց արյուն, որովհետև եթե զուգահեռաբար գործում է գործադիր իշխանություն, եւ այդ գործադիր իշխանությունը ունի հստակ որոշումներ, որոնք ազգանպաստ են, արդեն ազգը այդ որոշումներով է առաջնորդվելու։ Մենք դա տեսել ենք, երբ երեխա էինք 88 թվականից սկսած, երբ տեսնում էինք, որ Ազատության հրապարակը
ռուսական զինվորներով, խորհրդային զինվորներով շրջափակված էր, հիշում ենք։ Հետևաբար այդ ժամանակ մենք ունենք հստակ ծրագիր։ Հիմա էլ դա հնարավոր է իրականացնել։ Ո՞վ է այդ գեղցի Նիկոլը, या գեղցի ընտանիքով, या գեղցի շրջապատով, իր քայլականներով կամ չգիտեմ, այդ ավանտյուրիստ Արմեն Սարգսյանով, որ մեզ կարող են արգելք լինել։ Եթե լինի հստակ գործադիր մարմին եւ հստակ որոշումներ եւ հստակ ծրագիր, ինչ ծրագրով մենք պետք է գնանք առաջ։ Հաջորդը, եթե Նիկոլը այդ գեղցին, այդ բանավոր պայմանավորվածությամբ մեր հողերը հանձնում է եւ ասում է, որ այդտեղ պետք է գան եւ բնակվեն ադրբեջանցիներ, մենք ունենք ավելի ուժեղ փաստարկ եւ ավելի ուժեղ փաստարկը գործում էր նաեւ Շուշիում եւ գործում է նաեւ Բաքվում եւ Սումգայիթում։ Հետևաբար մենք այդ մեր ուժեղ փաստարկները մեր բնակչության, այսինքն մեզ տվեք մեր այն սեփականությունները, որը մեզանից օտարել եք դուք։ Այս փաստարկները այս գեղցի, այս ստրիկան չի դրել շրջանառության մեջ։ Ինչու չի դրել, որովհետեւ բացի նրանց, որ գեղցի է, նաեւ Կովկասցի այդ առևտրականի հոգեբանությամբ Ալիևի հետ հավանաբար առևտրով է զբաղվում։ Հիմա ինչ պետք է անենք, մոռանանք այն, ինչ որ արել ենք այս 2 ամիսների ընթացքում։ Հիմա շուտով կլրանա 2 ամիսը այդ չարաբաստիկ հայտարարությունից եւ ընդունենք նոր եւ ռազմավարություն եւ մարտավարություն։ Մի պահ մոռանանք, որ գեղցին գոյություն ունի։ Մի պահ մոռանանք, մի քանի օր մոռանանք, հավաքենք այդ մեր ժողովը, հիմնադրենք այդ ժամանակավոր կառավարությունը, թող այդ ժամանակավոր կառավարությունը որոշումներ ընդունի։ Եվ այդ որոշումները արձակելը, տեսնեմ այդ որոշումները ով չպետք է կատարի։ 50 հոգի գնում են այդ գյուղացիների պաշտպանել։ Ինչու՞ Եվ չեք տալիս։ Այո, գնում ենք եւ պաշտպանում ենք։ Հիշեք խորհրդային միության անկումը, ոնց ենք մենք պաշտպանում։ Խորհրդային զորքերը այլևս այստեղ չէին, բայց ադրբեջանցին հարձակվում էր։ Ոնց ենք պաշտպանվում։ Չունեինք ազգային զինված ուժեր, բայց հիմա ունենք այդ ազգային զինված ուժերը։ Այդ ազգային զինված ուժերին թող տան հրամաններ։ Ունենք այդ նաեւ եւ սպայական կազմը ճիշտ է, կոտրել է, ջարդել է, փորձում է վերացնել մեր ազգային զինված ուժերը, բայց ունենք այդ հնարավորությունները։ Հիմա ավելի շատ հնարավորություններ ունենք, քան խորհրդային միության անկումից հետո։ Ճիշտ է, այն ժամանակ նույնպես մենք մեզ կորցրել էին։ Ունեք ինչ որ հանրահավաքներ, բան ինչ որ քայլեր էս առաջին հանրահավաքը ինքը արդյունավետ միջոց չէ։ Նորից եմ ասում, եւ մի քանի գործողություն պետք է անել։ Ընդհանրապես մի քանի գործողություն։ Հավաքել այդ ազգային ժողովը ազգի երևելիների միջոցով, ովքեր իրենց հստակ դիրքորոշումը հայտնեցին։ որ այս կառավարությանը Այո, ժամանակավոր կառավարություն կազմել եւ որոշումներ արձակել։ Միշտ էլ լուծում կա, պետական կամք է պետք։ Նիկոլ Փաշինյանը մի պետական կամք ունի, քանդել Հայաստանի Հանրապետությունը։ Դա ուրիշ պետական կամք չունի։ Եվ այդ լուծումները, որը ես առաջարկում եմ, դրանք բոլորը սահմանադրականության ներքո են, իրավական բացարձակության ներքո են, այսինքն դրանք անօրինական գործողություններ չեն, որովհետև Հայաստանում այս պահին չի գործում իշխանություն, այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության անունից հանդես են գալիս, գործում են որպես գործակալներ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, հետևաբար Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իրավասու է ստեղծել նոր իշխանություն։ Շնորհակալություն։